Ընդդիմության ոչ պաշտոնական շտաբը ազատության հրապարակը շարունակում է համախմբել Արցախի փրկության օրակարգը սատարող քաղաքացիներին։ 44-օրյա պատերազմի մասնակիցներ Նվեր Կիրակոսյանի եւ Արթուր Ավաքյանի հացադուլի 4-րդ օրն է։ Տղաներին ծայրահեղ միջոցից հրաժարվելու հորդորով հրապարակում է նաեւ Տերշահե քահանա Հայրապետյանը։ Իհարկե ես միշտ աշխարհի զգեստով գալիս եմ, գնում եմ Լիվայլեն, բայց այսօր ուղղակի մայրաթորից հորդորեցին, որ ես լինեմ իմ եղբայրների կողքին, եւ ես սուրբ հաղորդությունը վերցրած եկել եմ հաղորդություն տալու իմ աղբերներին։ Խզված ձայնով հայտնի տղան հրետանավոր մնացական Ավետիսյանը շարունակում է աջակցել Նվերին եւ Արթուրին, բայց կոչ է անում հացադուլը դադարեցնել։ Մնացականի համոզմամբ իր սերնդակիցները պետք է միանան փողոցի պայքարին, պաշտպանելու այն գաղափարները, որոնց համար կրվել են ինքնու ընկերները։ Մեր օրակարգն է ֆիքսելու, որ Արցախի պետականությունը մեր հայրենակիցների Արցախի իրենց պատմական հողերում ապրելու եւ արարելու իրավունքը բացարձակ արժեք է։ Մենք այս պրոցեսով ցանկացել ենք հասկանալ, կհավաքվի արդյոք այդ կրիտիկական զանգվածը։ Արթուր Վանեցյանի գնահատմամբ պայքարի դուրս եկողների հոսքը մեծանում է օրեցօր։ Միջազգային հանրությունը ձեր կողմն է, թե ոչ։ Միջազգային հանրությունը պետք է տեսնի այդ իշխանություն, որը առաջնորդվում է հայկական շահով։ Հրապարակ են գալիս մարդիկ, որոնք երբևիցե քաղաքական միջոցառումների չեն մասնակցել, ասում է պատիվ ունեմ խմբակցության ղեկավարը։ Այն նպատակը, որը դրվել է ի սկզբանե, մենք առաջի փուլում համարում եմ կատարված։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի այն խայտառակ ելույթից հետո չկար արձագանք։ Այդ ձայնը բարձրացրեցինք, այդ ձայնը բարձրացնելուց հետո սկսեցինք իրազեկման աշխատանքները, եւ իրազեկման աշխատանքները տվեցին իրենց արդյունքները։ Եվ առաջիկայում, ինչպես ասում եմ, ապակենտրոն ցանցային պայքարի միջոցով մենք կարողանալու ենք մոբիլիզացնել ավելի շատ մարդկանց։ Առաջիկա օրերին ընդդիմությունը խոստանում է պայքարի ավելի լայնածավալ գործողություններ։ Էսթեր Մեսրոպյան, Երևան Ղամբարյան, Էպիկենտրոն։